վերջերս ոչ ֆորմալ հանդիպում եք ունեցել տեխնոլոգիական ոլորտի մասնագետների հետ։ Տեխնոլոգիական ոլորտի ցանկը չեմ կարող ասել ինչ որ Չէ, նկատի ունեմ երևի տեխնոլոգիական ոլորտի, բայց գուցե ոչ միայն տեխնոլոգիական ոլորտի, այսինքն դա Ground Zero-ի հանդիպումը նկատի ունեք։ Դե որը նկատի ունեք։ Հա։ Հա, նախաձեռնություն ա եղել եւ փոխադարձ հետաքրքրություն ա եղել, իրենք Ground Zero սրճարանը կամ նախագիծը այդպիսի ֆորմատ ունի, եւ այդ ֆորմատում ես էլ եմ ցանկություն հայտնել ունենալ հանդիպում, իրանք էլ են ցանկություն հայտնել կազմակերպել հանդիպում, մասնակցել եմ։ Այսինքն նկատի ունեմ, դա կոնկրետ միջոցառում էր, որը անունը մի քիչ ինձ բան թվաց ձեր ձևակերպում։ Խնդրեմ հարցից։ Լավ, որ ձեռքբերումներն են ձեզ գոհացրել, ինչ եք կարծում։ Մի քիչ Ինչի ավելի ձեռքբերում։ Բաց խոսեք ուրեմն։ Այդ օրը, գիտեք ինչ, այդ օրը զրույց ա եղել մարդկանց հետ, այդ հանդիպմանը պետք չի հիմա տենց վիճակագրություններով ծանրաբեռնել։ Այսինքն հանդիպել ենք, սուրճ ենք խմել, զրուցել ենք, ուրիշ բան չի եղել։ Ու պարտադիր չի այնտեղ խոսակցություն տեխնոլոգիաների մասին ալի։ Այնտեղ հեծանիվ քշելու մասին ա եղել, ծխել չծխելու մասին ա եղել, երաժշտության մասին ա եղել, պատմության մասին ա եղել, այսինքն տենց ինչ որ շատ, այո, ոլորտը այո, բայց տենց շատ բան չի եղել, նեղ մասնագիտական չի եղել քննարկումը։ Հա, մենք խոսել ենք ուրիշ բաների մասին, բայց մի րոպե, երեք կարևոր ոլորտի զարգացման հետ կապված երեք կարևոր գաղափար ա հնչել, որոնք ես շատ հետաքրքիր եմ դիտել եւ արդեն նաեւ մեր թիմի պայմանավորվածություն ենք ձեռք բերել, որ իրար հետ այդ նախագծերը փորձելու ենք կյանքի կոչել, որը Հայաստանը տեխնոլոգիական ոլորտի աշխատողների համար կդարձնի ավելի գրավիչ։ Բայց ես հիմա տենց ձևակերպել ենք տեղում, հիմա չանդրադառնամ, որովհետև վստահ էլ չեմ, որ ամբողջական կհիշեմ։ Այսինքն նկատի ունեմ արդյունք էլ ա եղել, պայմանավորվածություն, ընդ որում պայմանավորվել ենք, որ այդտեղ մի հատ գաղափար առաջ եկավ, որ նախաձեռնությունը պատժելի է, ով որ այդ գաղափարը առաջ էր քաշում եւ հավանություն էի տալիս այդ գաղափարին, ես ասում էի, միակ պայմանս էն ա, որ դուք, ով որ նախաձեռնությունը առաջ ա քաշել, մեր այն գերատեսչության կամ պաշտոնյայի հետ, ով որ դրա պատասխանատվությունը պետք է վերցնի, համատեղ աշխատեք, որպեսզի մենք համոզվենք, որ նախ իրար հետ անենք այդ գործը եւ դա չլինի միայն պետական համակարգի գործ։